كسلك. جولة دي لو استفدت خمي عكاي جولة انت ده اسمي جولة بولو عرشتالي يكيلو արդեն դրել եմ եղա։ Ինչ ենք պատրաստում, պարզ հասարակ արիշտայով սնկով սպանախով ծնեթելու ուտես, արագ պատրաստող է, ու պահքի համար շատ համապատասխան։ Ինչից ենք սկսում, ջուրը դրեցինք եղա։ Սոխարած եմ անելու, բուսայուղով բնական են, ու մսակերները կարող են հավի կրծքամիս կամ տավար, գարանմիս, դա էլ կարող են ավելացնել, բայց քանի որ կենտրոնացած ենք առողջ սնվելուն ու պահքի ուտեսները գերակշռող են լինելու այս ընթացքում, առանց միսի ենք պատրաստում, ինչից եմ սկսում սոխարածից, սոխարածը չափերը ասեմ, հա, կես սոխը մեծ էր, կես հատ սոխ եմ վերցել, 300 գրամ սունկ ունեմ, մի կապ սպանախ է, արիշտան միջայլոց ռուսական ալիքում, ռուսերեն ալիքում, պատրաստել եմ, տնական արիշտայի խանութին էլ կարող եք բնականը վերցնել, բայց եթե ուզում եք ինքնուրույն պատրաստել, տեսանյութը ռուսերեն ալիքում է, հղումը ներքևում կդնեմ, ձերքի հետ էլ կարող եք բաժանորդագրվել։ Աղբղ պեղն եմ են կողմ դնում, բուսայուղը կապել եմ, որ տարբեր եմ իրարից, որ ինչի յուղ է, ավոկադոյ յուղ կդնեմ, աղը կլինի, կարմիր տաք տեղը պարտադիր է, բայց չէ պարտադիր չէ, բայց իմ դեպքում ցանկալի է, սխտորը անպայման է, այս տեսակ ճաշատեսակների հետ սխտորը պարտադիր է, ծնեփեկն ասեցի, ծնեփեկը մի քանի ճյուղ ծնեփեկ է, սա է պատմությունը, արիշտանել ու ինչքան սիրում է, ինչքան նախընտրում է, հիմա արագ սոխարածն անեմ, բայց սոխն ու սունկը միասին եմ տապակելու, միևնույն ժամանակ, հիմա արագ-արագ սկսեմ անեմ, վերջացնեմ, համ տեսեմ, դուք էլ հավեսի ընկնեք, դուք էլ միգուցե վաղը պատրաստեք կամ հենց այսօր պատրաստեք, ով ինչպես կցանկանա, այս էլ պատմությունը, Անժելիկա նստի, հանգիստ նստած էի։ Ինձ էլ հանգամանորեն վերակ է, հիմ կամ հիմա են սկսում եմ խոսել։ Սունկը խոշոր-խոշոր, մաներ-մաներ, ինչպես կկամենակ։ Մի երկու երեք ճաշի գտար բուսայուղ եմ դնում։ Հանկացած բուսայուղ կլինի, արդեն լավ տաքացրել եմ տապակը, ճտոցը, մի քիչ հեռու կանգնեք, ձեզ վրա չթռնի յուղը, ինպես մեր աղը պղպեղեր կանեմ, ծնեթեքը մի քիչ ուշկ ավելացնեմ, սիրում եմ, որ ծնեթեքը խրթխրթան է լինում, դրա համար ուշ եմ ավելացնել, հիմա մի քիչ կարմրացնեմ, շատ թեթև, սպանախ ու ծնեթեքը իրար հետ կավելացնեմ, շատ առակ պատրաստող մի բան է, ու ամենակարևորը համեղ է, պատրաստ է, արդեն կարելի ասել ոսկե գունել է, ջուրը եղած, աղն եմ դնում, արիշտան սովորական աղաջրով եթելու եմ, քանի րոպեից պատրաստ է լինելու, այս այսպես, չվարըմ սունկը, ինքան համերա, չեք պատկերացնում, մինչև չպործեք, չեք պատկերացնում, հոպս, ոչ մի կապիր թշնամոն, սա մինչև երկվի, մի քանի ռոպերում եպած է, պակեց եպած է, մի հետ է խարնեմ, այս կողմ են կողմ, ու ավելացնում եմ սպանախը, սիրեցեք այսպես կտրապելով եմ դնում, որ կոթերը չոր մասերը, դախ մասերը չդնեմ, բայց այդ դախ մասերը կարելի նետել ծնեփեկի էր արիշտայի ջրի մեջ, գիշերանացով մարդ ունեք ստուդիայում, ես
ծնեմ սպանախը կդնեմ կափարիչը կփակեմ միջի լավը բխտեղ կանեմ իհարկե Լավ էստեղ փոթոփեն Ինչ է սկսել չի լուզում խառնի Լավ Անուշա բույրը Ո սխտոր մի քիչ ուշեմ ավելացնելու Ձերպակը հենց այսպես ձերքով իրանից կփոխեմ ոչ ոք չի նեղանա Ահա մեն չի կարելի փոխում արամ Ավի փոքր է մոտ մորացի Ավաս։ Մենք ինչ արագությունը։ Ասել եմ արդեն, ասել եմ արագու տեստը։ Ու դեմ ես քեզ ձերքը մի բաժակ փոխտոր։ Նա բաց խառնեմ։ Ձայն չեք նայում։ Բանախը մի բաժանում երկվելու աղջ։ Նա թատեմ թով նրլի։ Այստեղ ամենաշատը ես եմ խոսում, ամենաբարձրը ես եմ խոսում։ Սխտորն էլ ճզմեմ, պապակած սխտորի համը այդքան չեմ սիրում, կարող եք եթե սիրում եք, կարող եք սոխի ու սնկի հետ տապակել։ Հիմա այսպես 4 կտոր կանեմ, հետո ինչից կհանեմ։ Եվ հացնել չեմ սիրում։ Սպանախը թափքի եւ թուլանա։ Իսկ ես քեզ Նամ յո։ Հա։ Հարտովս։ Ամենանել է պատրաստ։ Համից ծնողները մեջից։ Դա ձերքը, ձերքը։ Okay. Okay. Ձեր վրան եմ լցնելու։ Ուրիշ է մի պետք է լցնել։ Իսկ ամուր տաքտերը դնեմ, էլի չեք նեղմի, չէ։ Սա պարտադիր է, միս կիտրոն եմ ճզմելու, մի լավ ճզմը։ Այս ենց։ Հիմա մի հատ էլ կխառնեմ իրարով։ Արիշտան մնացածից ավելի շատ է բանջարեղենից։ Բանջարեղենը շատ կբրնացնեք, համել Տնական արշտայից հատած չկա։ Տնական ուտելիքի կալորիան չենք հաշվում։ Պատրաստ է։ Անջատում։ Տեղավորեմ, մտածում ես ամանի մեջ կտեղավորվի, բայց սխալվում եմ։ Այս մյուսը նվանամ, բեր ամանի մեջ դրեմ։ Համ տեսեմ, ձեր թույլ տվությամ։ Ընդիրա, այս թթվաշությունը ինքան տեղին է մակարոնեղենի հետ ընդհանրապես։ Էլ չեմ ասում ծնեփեք մնեփեքների հետ։ Հրացալի բանա, մեր ճաշը պատրաստ է, մնաց դուք։ Նորմալ է մեր տանը։ Ես էր պատմությունը։ Կարող եք եփած սխտորներն էլ միջից հեռացնել, հետո հետագայում։ Ինչով ավարտենք, գինով ենք սկսելու, սպիտակ գինով, կամ վարդագույն գինով, բայց պարտադիր չի գինին, ուղղակի որ ճաշում ես, օրվա վերջում, քաղցած ես, ամբողջ օրը սպասել ես, որ մի համեղ բան ես ճաշակելու, ուզում ես համեղ հանգստանալ, այդ իսկ պատճառով գինին ներկա կլինի ձեր կենացի պատճառով, ջան, մի րոպե մաման կենացի ասում, Լավաբաթ չի։ Հիմա մի հատ էլ սահան տեսեմ։ Ու ճիշտ եք նկատում, Արիշտաս շատ եմ եփել, բայց ոչինչ, ուտողը ես եմ։ Արքա ջան, համբերի, մաման ուտում է։ Համեր, համեր։
Ո՞ւմ ա վերանիք մեջ առիշտան, անատամի կերակուրա։ Պետամ, պետամ։ Մեջի խրտխրտանը սա է, ու անպայման թողեք սա խրտխրտան լինի։ Համով, համով ա, ես նստեմ հանգիստ հաց ուտեմ, բաղադրատոմս չեմ գրելու, որտև պարս հասարակ մի բան է, արդեն իմացակ ինչը։ Հարցեր լինեն, սիրով կպատասխանեմ։ Բայ ես ով այս մարդը հիմա մտածում եմ իսկի հաց ուտի, հանգիստ, դուք էլ պատրաստեք, ասեք տեսնեմ հավանեցիք, չհավանեցիք, ես իմ արագ ճաշում եմ ու անցնեմ հաջորդիս։ Արփա ջան, ջոն, ալյո, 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 ալյո